Երևանում այսօր կայացել է Սերժ Սարգսյանի երթևնակահության արարողությունը։ Մարզահամերգային համալիրում մոտ 2000 անձանց ներկայությամբ Սերժ Սարգսյանը ստանձնել է նախագահի պաշտոնը։ Այսօր նաև նախատեսված էր ժառանգության առաջնորդ Ռաֆի Հովանիսյանի երթևնակահությունը։ Փոխարենը Հովանիսյանը մի քանի հազար սահմանադրություն է բաժանել հանրահավաքի մասնակիցներին և ինչ-որ երթում տվել պայքարը շարունակելու մասին։ Հովանիսյանը նաև երեկոյան հանրահավաք է նշանակել արդեն։ Ժամը 6-ին նա հայտարարել է, թե վաղը գնալու է Բաղրամյան, իսկ այսօր մտադիր է երթով գնալ Ծիծեռնակաբերդ։ Հանրահավաքի շարքերից սուլոցներ են լսվել և նա ի վերջո համաձայնվել է գնալ Բաղրամյան պողոտայով։ Ոստիկանությունը մինչ այդ հատուկ միջոցներով փակել է պողոտան, տեղի են ունեցել ընդհարումներ ոստիկանների և ցուցարարների միջև։ Ոստիկանները մի քանի տասնյակ մարդու են տարել ոստիկանություն։ Դաժան ցեցի է ենթարկվել Արմեն Մարտիրոսյանը։ Ռաֆի Հովանիսյանը պողոտայում թողնելով ժողովրդին գնացել է բանակցելու ոստիկանապետ Վլադիմիր Գասպարյանի հետ, ապա վերջինիս ուղեկցությամբ փոքր շքախմբով գնացել Ծիծեռնակաբերդ աղոթելու։ Մինչ այդ ընդհարումները շարունակվել են, ժառանգության ներկայացուցիչները չեն կարողացել հանգստացնել զայրացած բազմությանը։ Ավելի ուշ Հովանիսյանը վերադարձել է և ժողովրդին հեռացրել Բաղրամյան պողոտայից, այդ կերպ խուսափելով բախումներից։ Երևանի Տերյանի փողոցում Պոլիտեխնիկ համալսարանի մերձակայքում տեղի ունեցած միջադեպի արդյունքում կրծքավանդակի շրջանում ստացած դանակի հարվածից մահացել է 19-ամյա Տիգրան Հայրապետյանը։ Ոստիկանության լրատվական ծառայության փոխանցմամբ ժամը 15:45-ին թիմ 1 համալսարանական հիվանդանոցից ոստիկանության կենտրոնականի բաժին ահազանգ է ստացվել Տերյան փողոցից, որ կրծքավանդակի աջ կեսի կտրած ծակած վերքով իրենց մոտ է տեղափոխվել մի երիտասարդ, որը ճանապարհին մահացել է։ Մեկնած օպերատիվ քննչական խումբը պարզել է, որ մահացածը 1994 թվականին ծնված Տիգրան Հայրապետյանն է, հարուցվել է քրեական գործ սպանության հատկանիշներով։ Տիգրան Հայրապետյանը Երևանի պետական տնտեսագիտական համալսարանի ուսանող է, սովորում էր աշխատանքի տնտեսագիտության բաժնի 3-րդ կուրսում, իսկ նրա պապիկը նույն համալսարանում փիլիսոփայություն է դասավանդում։ Ֆիզուլիի տարածքում 3 ապրիլի 8-ին ժամը 10:20 սահմաններում զինվորներին զորավարժության վայր տեղափոխող Սատկո մակնիշի ավտոմեքենան ճանապարհի փոսը շրջանցելիս շրջվել է ձախ կողքի վրա։ Վթարի հետևանքով խցիկում գտնվող 2 և մեքենայի թափքում գտնվող 19 զինծառայողներ տարբեր աստիճանի մարմնական վնասվածներով տեղափոխվել են զինվորական հոսպիտալ։ Նրանցից 4-ը տեղափոխվել են Մեխակավանի զինհոսպիտալ և Լեռնային Ղարաբաղի Մարտունի զինվորական հոսպիտալ։ 5 զինծառայողներ արդեն դուրս են գրվել հոսպիտալից, իսկ մյուսների վիճակը բավարար է և բարեբախտաբար կյանքին վտանգ սպառնացող ծանր վնասվածներ չկան։ Կատարվում է նախաքննություն, պաշտպանության նախարարությունից հաստատել են տեղեկությունը։
15 միլիոն եվրոյի թմրանյութը կարտոֆիլի սառցարանում։ Դիտենք տեսանյութը։ Իտալական ոստիկանությունը 15 միլիոն եվրո արժեքով հաշիշի խմբականակ է հայտնաբերել։ Թմրանյութը եղել է սառեցված կարտոֆիլ տեղափոխող բեռնատարի մեջ։ Ոստիկանությունը հրապարակել է իրականացված հատուկ գործողության տեսագրությունը, թե ինչպես է հաշիշը հայտնաբերվել սառեցված պարենամթերքի բեռնատարում։ Ապրիլի 6-ին պլանային ստուգման ժամանակ ֆինանսական ոստիկանության աշխատակիցները ուշադրություն են դարձրել օտար համարներով բեռնատար սառցարանին։ Այն կայանված էր սպորտային ապրանքների խանութի մոտ մայրաքաղաքի արվարձանում։ Ավտոմեքենայի ստուգման ժամանակ հատուկ վարժեցրած շների օգնությամբ կարտոֆիլի մեջ հաշիշով արկղեր են գտել։ Ոստիկանության ներկայացուցիչի փոխանցումը թմրանյութը փաթեթավորված էր 6 կիլոգրամանոց փաթեթներով։ Մեքենայի վարորդը Նիդերլանդների քաղաքացի է եղել։ Նա ձերբակալված է եւ առաջիկայում պաշտոնապես մեղադրանք կառաջադրվի։ Կասկածյալի անունը չի հաղորդվում։ Նախնական տեղեկություններով հաշիշը նախատեսված էր հռոմում վաճառելու համար։ Իրավապահները որոնում են թմրանյութի հասեատերերին։ Ապրիլի 9-ի գիշերը ժամը 00:15-ի սահմաններում Ռուսաստանի Վլադիմիրսկի մարզի Պետուշինսկի շրջանում տեղի ունեցել խոշոր ավտովթար։ Ավտոմայրուղու վրա բախվել են Վոլգան, Միսուբիշին, Գազելը, միկրոավտոբուսը եւ Volvo Bernatara։ Ավտովթարի արդյունքում տուժել են Հայաստանի 6 քաղաքացիներ։ Ընդ որում նրանք 3 էին Գյումրիից օթանավով եկել Մոսկվա եւ ծանոթի մեքենայով ուղևորվում էին Վլադիմիրսկի մարզ։ 5 քաղաքացիներ տեղում զոհվել են, իսկ մեկ քաղաքացի ծանր աստիճանի վնասվածներով հոսպիտալացվել է։ Այս պահի դրությամբ հայտնի է զոհված 3 հայերի անունները՝ Սարգսյան Սասունիկ, Ավակյան Զոհրաբ, Վարդանյան Վարդան։ Գազելի կենթանի մնացած ուղևորը Հայաստանի քաղաքացի է։ Դուժաց հային գանգուղեղի ցնցում եւ ձախ կողի կոտրված կախտորոշման տեղափոխել են հիվանդանոց։ Վիրավորը Հայաստանի քաղաքացի 46-ամյա Արմեն Վարդանյանն է։ Դուժաց հայերը շինարարներ էին, որոնք աշխատանքի էին մեկնել Ռուսաստան։ Սերբիայում կենսաթոշակառուն գնդակահարել է 13 մարդու, ինչից հետո փորձել է ինքնասպանություն գործել։ Ոստիկանության փոխանցումը արտակարգ պատահար է տեղի ունեցել ապրիլի 9-ին Բելգրադից 60 կիլոմետր հարավ գտնվող Վելիկա Ինվանիցա գյուղում։ Agency France Press-ը հայտնում է, թե հանցագործության զոհ են դարձել 6 մարդ, 6 կին և երկամյա մի երեխա։ Բոլոր սպանվածները եղել են 62-ամյա Լյուբիշ Բոգդանովիչի հարևանները։ Հանցագործությունը իրականացնելուց հետո տղամարդը փորձել է կրակել իր կնոջ վրա, այնուհետ վերջ դնել սեփական կյանքին։ Նրանք երկուսն էլ ծանր վիճակով հոսպիտալացվել են։ Հաղորդվում է, որ Բոգդանովիչը հրազենի թույլտվություն է ունեցել եւ մինչ այդ օրենքի հետ խնդիր չի ունեցել։ Ոստիկանությունը պարզում է ողբերգության հանգամանքները։ Հարևանները կենսաթոշակառուին բնութագրում են որպես բնավ ոչ կոնֆլիկտային մարդու։ Ներքնազգեստի գեստի գողը ահաբեկում է Նյու Յորքի բնակիչներին, դիտենք տեսանյութը։ Նյու Յորքի բնակչուհին կորցրել է հանգիստ այն բանից հետո, երբ անհայտ գողը սպիտակեղեն է գողացել Մանհեթենում գտնվող շենքի տակ գործող լվացքատնից։ Գողության փաստը հաստատվել է այն բանից հետո, երբ կինը անվտանգության աշխատակիցներին համոզել է նայել տեսախցիկների տեսագրությունները։ Էլիզաբետ Սանտանան այդ մասին բարձրաձայնել էր անցած ամիս, երբ հայտնաբերել էր, որ բազմահարկ շենքի նկուղում գործող լվացքատնից իր ներքնազգեստը և մարզահագուստը անհետացել էին։ Մնացած ամեն ինչ իր տեղում էր։ Կադրերից ակնհայտ է դարձել, որ մի երիտասարդ տղամարդ սողոսկել է լվացկատուն, բացել լվացքի մեքենայի դռնակը, վերցրել իրերը և փախուստի դիմել։ Պարզվել է, որ առեղծվածային գողը արդեն վաղուց է անհանգստացնում թաղամասի բնակիչներին։ Ներքնազգեստի գողության վերաբերյալ բազմաթիվ բողոքներ են ստացվել։ ԱՄՆ արյոգնացության և տիեզերական տիրույթի վարչությունը մտադիր է պարտի մեջ գցել ոչ մեծ աստերոիդը ու այն մոտեցնել երկրին առաջիկա 10 տարում մոտիկից ուսումնասիրելու համար։ Ինչպես հայտնել է Սենատի գիտության և տիեզերքի ենթակոմիտեի ղեկավար Բիլ Նիլսոնը, նման առաքելությունը, որը միայն առաջին հայացքից է ֆանտաստիկ թվում, ծրագրված է իրականացնել 2019-ից 2021 թվականներին։ Նրա խոսքով այդ նպատակով Բարակ Օբամայի վարչակարգը մտադիր է արդեն հաջորդ ֆինանսական տարում կոնգրեսից 100 միլիոն դոլար խնդրել։ Գումարը ուղղվելու է համապատասխան աստերոիդի որոնման վրա, որը պետք է ունենա շուրջ 8 մետր շարավիղ և կշռի մինչև 500 տոննա, որին նախատեսվում է ամրացնել պարկի տեսք ունեցող ավտոմատ թակարդ սարք։ Նախ պետք է նրա վրա հագցնել այդ պարկը, ապա տեղադրել արևային մարտկոցներով աշխատող շարժիչի և տանել այնտեղ, ուր կցանկանանք, բացատրել է NASA-ի ծրագրերի ղեկավարներից Դոնալդ Յոմանսը։
Նույզյանը նահանգը մեղադրվել է 2005 թվականին Քաթրինա փոթորկի հետևանքների վերացման համար տրամադրված միջոցների ոչ նպատակային ծախսման մեջ։ Բնակիչները փոթորկից հետո երկրի կառավարությունից ստացել էին խոշոր գումարների կտրոններ։ Ենթադրվում էր, որ նրանք դրանք կծախսեն իրենց տների վերակառուցման համար, բայց 19,000 ընտանիք ոչ նպատակային է ծախսել։ Լուիզիանայի շուրջ ֆինանսական սկանդալը արտահայտվում է 3 բառով. Ուրեմն փողերը, իսկ դրանք պարզապես քամուն են տրվել։ Այն ժամանակ բյուջեից հատկացվել էր 29 միլիարդ դոլար, դրանից 1 միլիարդ դոլարը դաշնային կառավարությունը հատկացրել էր Լուիզիանայի տների վերակառուցման ծրագրին։ 24,000 ընտանիքներ ստացել էին 30,000-ական դոլար։ Մղձված գումարները ըստ դաշնային կառավարության պետք է փոխհատուցի Լուիզիանա նահանգը։ ԱՄՆ ռազմական նավերի վրա լազերային զենք կհայտնվի։ Դիտենք տեսանյութը։ Մոտ ժամանակներս ԱՄՆ-ի ռազմածովային ուժերը մտադիր են առաջին անգամ լազերային զենք տեղակայել իրենց նավերում։ Այդ մասին հայտնել է գերատեսչության պաշտոնական ներկայացուցիչ փոխծովակալ Մաթյու Քլանդերը։ Ինչպես սպասվում է, այդ զենքի փորձնական նմուշը, որը ընդունակ է մասնավորապես խոցել անօթաչու թռչող սարքերը, կտեղակայվի ռազմածովային ուժերի լողաբազայի վերածված Պոնս նավի վրա, որը գտնվում է Պարսից ծոցի շրջանում։ Այս ծրագրի իրացման ենթադրող ժամկետը 2014 թվականի ֆինանսական տարին է, որը սկսվում է ընթացիկ օրացույցային տարվա հոկտեմբերի 1-ին։ Փորձանմուշի մոտավոր արժեքը կկազմի 30 միլիոն դոլարից փոքրինչ ավելի գումար։ ԱՄՆ-ի ռազմաօդային ուժերում վստահ են, որ ծախսերը ի վերջո կբերեն խնայողության, քանի որ լազերային 1 կրակոցի արժեքը չի գերազանցի 1 դոլարը։ Դա համեմատ է այն 100 հազարավոր դոլարների հետ, որոնք ծախսվում են հրթիռների արձակման համար, եւ դուք կընդունեք այդ նախագծի արժեքները, նշել է Մաթյու Քլանդերը։ Ներկայումս ԱՄՆ լայնածավալ վարժանքներ է իրականացնում Պարսից ծոցի շրջանում ականազերծման և ծովային ենթակառուցվածքների պաշտպանության համար։ Վարժանքները ընթանում են Իրանի ատոմային ծրագրի շուրջ լարվածության սրման ֆոնին։ Իսկ այժմ ձեզ ներկայացնենք տպագիր մամուլի առավել ուշագրավ հրապարակումները։ The Daily Mail-ի փոխանցման միայնակ գործազուրկ բրիտանացին ծախսել է գրեթե 140,000 ամերիկյան դոլար անծանոթ աղջիկների հետ հեռախոսազրույցների վրա։ 2 ամիս շարունակ նա օրերով սրտաբաց զրույցներ է վարել անծանոթ գեղեցկուհիների հետ, որոնց զանգի 1 ռոպեն 2 ֆունտ ստերլինգ է։ Տղամարդուն նման վիճակի է հասցրել ընկերուհուց բաժանումը։ 45-ամյա Քևին Վանդրոմը խոստովանել է, այդ հեռախոսազրույցները թմրանյութերից էլ վատ են, ընդ որում ես խելագարչ եմ, ես պարզապես թակարդն ընկա, ինչպես հիմա։ Տղամարդը կանգ չի առել անգամ, երբ նրա հաշվին եկել է 20,000 ֆունտ ստերլինգի հաշիվ, իսկ հեռախոսը արգելափակվել է։ Տղամարդը ուղղակի գնել է նոր SIM card եւ խոսել եւս 72,000 ֆունտ ստերլինգի։ The Huffington Post-ը հայտնում է, թե հետազոտողները պարզել են, որ ամուսնական կյանքում դավաճանության հիմնական պատճառը ձանձրույթն է։ Իգական սեռի ներկայացուցիչները դավաճանում են իրենց ամուսիններին, երբ նրանց չի բավարարում հարաբերությունների որակը, զուգընկերոջ բնավորությունը և սեռական համատեղելիությունը։ Տղամարդկանց համար կարևոր է, որպեսզի սեռական հարաբերությունները առավելագույնս բազմազան լինեն։ Բացի այդ, ուժեղ սեռին դավաճանության կարող է դրդել նաև ֆինանսական ճգնաժամը։ Մեր ժամանակը սպառվեց, մենք ձեզ հետ կլինենք վաղը մեր սովորական ժամին։ Ամենայն բարիք և երջանկություն ձեր ընտանիքներին։